Así que yete ay esor miçev imara tarin arsen bon yerekamis aver ashatumen tdesaroner arsen tutvatsnen ozak hdomi het kapvats khaghtum tutvatsnen irasra tarasveluva chasin chen stanalu hetevabar չեն ստանա, բայց չեն ստանա 24 թվականի եւ հետագա տարիների շահույթներից սպասվող շահաբաժինների հարկը, այս 23 թվականի, 22 թվականի շահույթներից սպասվող հարկը հետ։ Շնորհակալություն, բայց միգուցե դեպքում բանանենք այդ բանը թողնենք, որ օրենքը ընդունման, բայց հետո թույլ տված խախտումների համար։ Ասենք ես մի քանի մեծ բանանենք, իհարկե, հիմա ինչա, ես վճարը էական չի։ Բայց ասենք այդ հատվածը ընդունենք, որ օրենքի ընդունման պայից հետո չուտված, ասենք այդ խախտումների համար, այլ հարցնեմ, ահա։ Ես մի դրվագի վրա էլ ուշադրություն հրավիրեմ, պարոն Աղազարյան, հետո այդ ամբողջ նկարի մեջ փորձենք համաձայնության գալ։ Այստեղ կարևոր է նաև այն, որ երբ անցնի որոշակի ժամանակահատված ու այլևս կազմակերպությունը տեղափոխված լինի կարգապահության հարթություն ու այդ խախտումները թույլ տված չլինի, այսինքն որ դիմումը ներկայացնելու տարվա եւ դրան նախորդող տարվա ընթացքում այլևս թույլ տված չլինի նման խախտումներ, այդ հարկը հետ ստանալու իր իրավունքը վերականգնվելու է։ Հիշում եք, այս մասին խոսել ենք։ Հիմա ես հասկանում եմ, դուք ասում եք 3 ամիս անցել է, այս ընթացքում թույլ տված խախտումներն էլ փոքր չազդեն անգամ 24 թվականի արդյունքներով ձևավորվող շահույթի վրա։ Սա մտածելու հարց է իրականում, քննարկենք։ Այսինքն ճիշտ եմ հասկանում, կներեք պարոն Աղազարյան, որ պարոն Աղազարյանի ասածը վերաբերում է հենց այս առաջին կարգավորմանը, որ նշվում է դիմումները հարկային մարմին ներկայացնելու օրը ներառող հարկային տարվա եւ նախորդ հարկային տարվա ընթացքում մենք այս մասը, այսինքն ուշադրության կենտրոնը պահենք, նենց անենք, որ այս ժամանակահատվածը ընկնի արդեն օրենքի ընդունումից հետո, այսինքն վերաբերվի այն խախտումների պահով, հա, որոնք որ տեղի են ունեցել օրենքի ընդունումից հետո։ Ճիշտ եմ հասկանում, դա ձեր առաջարկը, պարոն Աղազարյան։ Շատ լավ։ Եվ բանը հաջորդը, որ դուք ասացիք, ըստ էության փաստորեն 3 կետ է մնացել, որ 3 կետ է մնացել, որոնք համարվելու են այսպես կոչված կներեք չարամիտ խախտումներ, որոնց համար եւ կիրառվելու այս բանը 3 կետ մնացել է։ Թվարկեմ նաև ովանդակության լիցենզավորման կամ թույլտվության կամ ծանուցման ենթակագործունեությունը առանց համապատասխանաբար լիցենզիայի թույլտվության կամ ծանուցման իրականացնելը, որը կարծում կհամաձայնեք, որ կոպիտ իրավախախտում։ Հաջորդը անապրանք փաստաթուղթ դուրս գրելը, որը կրկին ինքը կանխամտածված ու չարաշահման դրամաբանությամբ կատարվող իրավախախտում է, մյուսը առաքվող կամ տեղափոխվող ապրանքները համապատասխան ուղեկցող փաստաթղթերով չապահովելն է, որը կրկին կոպիտ իրավախախտում է, եւ ինչ վերաբերում է մյուս իրավախախտումներին, որոնց բարակայում մենք համաձայն ենք ձեզ հետ, որ պետք է մենք ավելի զգուշավոր լինենք, դա ՀԴՄ շահագործման կանոնների խախտումներ եւ աշխատողի աշխատանքի ընդունումը համաձայնակարգով չգրանցելը։ Այստեղ առաջարկում ենք համաձայնության գալ երկուական խախտման շուրջ, այսինքն եթե դիտարկող ժամանակահատվածում երկու անգամ չգրանցված աշխատող հայտնաբերվի կամ երկու անգամ ՀԴՄ շահագործման կանոնների խախտում հայտնաբերվի, այս դեպքում այդ համապատասխանը կիրառել։ Ես բանը այստեղ հենց իմ հիմնական հարցը այստեղ է, ոչ օրինական ճանապարհով աշխատանք ընդունելու կապակցությամբ, ես համաձայն եմ նույնիսկ մի անգամից, մեկ անգամի դեպքում, որտեղ դա չարամիտ իրանից կախված, տտեսարողից կախված խախտում է ՀԴՄ-ի պարագայում։ Մտի կարող նաև դիվերսիա լինի, ասենք կոնկրետները մարդն են աշխատող, մի երկու անգամ խախտում են, ՀԴՄ-ին մի քիչ ավելացնենք թվականակը, իսկ ինձ նույնիսկ մի անգամ, այդ այն առաջարկությունը։